Խաղի ստպավորությունը միայն դրական է, ինձ թվում է բոլորին էլ դուր եկավ խաղը, պետք է պահենք նույն մարզավիճակը այս հավաքականում այսպիսի խաղերը, որ շատ լինեն։ Ես չեմ կարծում, որ թույլ հավաքական կա, իմ կարծիքով այդպես չի, բոլոր հավաքականներն էլ տարբերվում են, ճիշտ է, բայց եթե պարտվում ենք, չի նշանում, որ դիմացի թիմը ուժեղ է, եթե կրում ենք, չի նշանում, որ դիմացի թիմը թույլ է։